Ամերիկի շերտեբուլի շտատեպիս ծարմումատ գենելթա պալատիս միեր միղեբուլի կանում պրոյեկտի ամերիկա սաղենեպս Սամարդլիանի կոնկուրենցիիս պրինցիպիս հատա Սայրթաշորիսո էկոնումի կուրի դա սավաճոց էսեպի սապ իրիսպիրոմ խարես։ Թու էրունուլի ուսարպ տխոյապիս գամող ենեպա շեիզլեպաս խոակ կեղնեպիս կոնկուրենտ ուլի կոմպանիեպիս դասա թրկունատ, բաշին Սամարդլիանովա Սայրթոտ արարսեպուլա։ Ես եմ ձարձուել ուլի լոգիկա, ռոտեսաց ստիլոպ խոյլա խերխի գամոյի գենոդա սխոյպս խոյլա պերից արդվա։